Իրավական շաբաթ։ Գաղտնալսումներ, ինչ հիմքով է նախաքննական մարմինը իրականացնում այն ու ինչ խնդիրներ կան այս ինստիտուտի հետ կապված։ Փոփոխություններ սպառողների իրավունքների պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում, ինչ է սպասվում։ Քրեական վարույթն իրականացնող մարմինը օրենսդրությամբ սահմանված կարգով իրականացնում է հեռախոսային եւ այլ խոսակցությունների գաղտնալսում։ Այս ոլորտը փաստաբանների համոզմամբ բազմաթիվ խնդիրներ է պարունակում։ Հարցականի տակ է դրվում հենց գաղտնալսման օրինականությունը։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Վերահսկողության տեխնիկական միջոցները օգտագործելը եւ հեռախոսային կամ այլ հաղորդումները գաղտնալսելու դրույթ օրենսդրությունում եւ պրակտիկայում խնդիրներ է առաջացնում։ Փաստաբան Հակոբ Ղարախանյանը, ով տարիների փորձ ունի քնչական եւ դատախազական համակարգերում, նշում է. Այս կարգավորման մեջ առկային իրավական հակասություններ։ Քրական դատավարության ապացուցման գլխում մի միտք կա, որը շատ առանցքային է։ Շատ կարևոր նշանակություն ունի այս հարցը վերելուցելիս։ Օրինակ, ասում եմ, ապացույցները հավաքվում են հետաքննության նախաքննության դատական քննության ընթացքում, սույն օրենսգրքով նախատեսված քննչական և դատական գործողությունների կատարման ճանապարհով։ Ստացվում է, որ այսօրվա գործող իրավակարգավորումներով հեռախոսային խոսակցությունները լսելը և ընդհանրապես գաղտնալսում անելը ոչ քննչական գործողություն է և ոչ էլ դատական գործողություն է։ Պատկերացրեցիք հակասությունը։ Այսինքն, այդպես որ վերցնենք, չի կարող դա դրվել ապացուցմանը, որպես ապացույց չի կարող ճանաչվել։ Սակայն վերաբերելի ապացույցը ճանաչվում ձևավորված պրակտիկայի համաձայն։ Գաղտնալսումների նյութերը քննիչների կողմից զննության է ենթարկվում, իսկ զննությունը արդեն ապացույց է։ Զննության է ենթարկվում, եւ այդ զննության արձանագրությունը արդեն իր մեջ պարունակող բովանդակության հանդերձ դիտում է որպես ապացույց։ Սա լուծումն է պրակտիկայում այն թերի իրավակարգավորման, ինչ որ գոյություն ունի տեսությունում եւ գործող օրենսդրությունում։ Պատկերացրեցիք էս է, ինքը արդեն ինքնին խնդիր է։ Այսինքն, չզարմանաք, որ մի քանի տարի հետո մենք ունենանք բավականին բեկանված գործեր արդեն այս լույսի ներքո, ինչպես հաճախ ականատեսյալ մի քանի այլ ինստիտուտների փոփոխության դեպքում։ Երբ արդեն հասնում ենք տեղ, այսպես ասած, հասնում ենք այդ ապացույցների տարանջատման հարցին, անշուշտ վարույթն իրականացնող մարմինը մեծ գոնություն եւ պատասխանատվություն պետք է ցուցաբերի։ Խնդիրներ կան ոչ միայն օրենսդրությունում, այլ նաեւ պրակտիկայում։ Հանդիպել են դեպքեր, որ նույնիսկ փաստաբանի են լսել ակամայից, այսինքն տվյալ անձին գաղտնալսել են եւ այդ ընթացքում փաստաբանի հետ խոսակցությունն էլ են նույնպես ձայնագրառել եւ հետո դա որպես ապացույց ընդգրկել են քրեական գործի նյութերի մեջ, ինչը իհարկե անթույլատրելի է։ Մեր զրուցակիցների փոխանցումը օրենսդրության եւ պրակտիկայի բացերը կարող է լրացնել քրեական դատավարության նոր օրենսգիրքը։ Նոր քրեական դատավարության օրենսգիրքի նախագծով այնտեղ կան գաղտնի քննչական գործողություններ, հասկացություն ինստիտուտն է ներդրվում, որոնց մեջ ներառվում է նաև գաղտնալսումները, հեռախոսային խոսակցությունները լսելը։ Այսինքն գաղտնի քնչական գործողությունը, բայց ելի քնչական գործողությունը։ Իսկ այսօր սա քնչական գործողություն չի։ Քրեական դատավարության օրենսգիրքը մի շարք նոր լուծումներ առաջարկում է, տարատեսակ լուծումներ են դրա մեջ ընդգրկված, դեռ քննարկման փուլում է, այսինքն թե վերջնական արդյունքում որը կյանքի կկոչվի, դա դեռ ապագայի հարց է։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը փոփոխություն մտցրեց սպառողների իրավունքների պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում։ Առավել հստակեցվեցին վերադարձման և փոխարինման ոչ ենթակա պատշաճ որակի ոչ պարենային ապրանքներին ներկայացվող պահանջները։ Թե ինչ պահանջներ են ներկայացված վաճառողներին և գնորդներին, բարձել է Ալիսա Չիլինգարյանը։ Սպառողն իրավունք ունի ապրանքն իրեն հանձնելու օրվանից 14 օրվա ընթացքում այն վերադարձնելու կամ փոխարինելու պատշաճ որակի ոչ պարենային ապրանքը այլ չափի, ձևի, գույնի կամ համանման կոմպլեկտայնության ապրանքով այն վաճառողի մոտ, որից ձեռք է բերել ապրանքը։ Եթե նշված ապրանքը հարմար չէ ձևով, գույնով, չափով կամ այլ պատճառներով և չի կարող օգտագործվել գնորդի կողմից։ Հայաստանի սպառողների ասոցիացիա հասարակական կազմակերպության իրավաբան Սյուզաննա Չիլինգարյանը նշում է, որ ոլորտում խնդիրները շատ են, և միայն իրենց կազմակերպությունը օրական 6-8 դիմում է ստանում ապրանքների փոխանակման կամ վերադարձի հետ կապված։ Վաճառակետում չեն ուզում, չեն ցանկանում ընդունել
քանի որ պատճառաբանում են, որ գնված ապրանքը ետ չի ընդունվում, սակայն դա օրենքի խախտում է, որովհետև օրենքը հստակ սպառողների իրավունքների պաշտպանության մասին օրենք կա, և հստակ օրենքը, հենց 16 հոդվածը հստակ ասում է, որ ոչ պատշաճ որակի ապրանք ձեռբերված սպառողի կողմից հնարավոր է վերադարձման 14-օրյա ժամկետում, այսինքն սա սահմանված ժամկետ է օրենքով, որի հիման վրա որևէ խնդիրներ, որևէ տաբուների միանշանակ չպետք է առնչվի սպառողը։ Նա նաև ընդգծում է, որ հաճախ խնդիրը լինում է սպառողի մեղավորությունը, քանի որ տեղում չի ուսումնասիրում ապրանքի որակական հատկանիշները, և միայն տուն բերելուց հետո է այն հայտնաբերում։ Ի ուրախություն սպառողների, ևս երկու ապրանքատեսակ դասվեց ետ վերադարձվող ապրանքների շարքին։ Կառավարության նոր որոշումով, քանի որ հստակ սահմանված էր 2002 թվականի հունվարի 30-ին, համար 77 որոշում սահմանվեց ոչ ենթակա ապրանքների վերադարձման, սակայն փոփոխության հիման վրա որոշակի լրացումներ և փոփոխություններ կատարվեց, որոնց հիման վրա մի 2-3 ապրանք հնարավոր դարձավ վերադարձնել, որոնցից կարող եմ ես տարանջատել պարֆումերա կոսմետիկական միջոցները, որոնց համար եթե պայմաններ հստակ սահմանված չեն, այսինքն տեղափոխման ընթացքում եթե վնասված չի բացառապես օծանելիքը, ապա հնարավոր է դա վերադարձնել, և նաև խոսքը գնաց փոփոխությունը նաև կապված էր կահույքի հետ կապված, որը հնարավոր է վերադարձնել իհարկե բացառությամբ, եթե դա անհատական պատվեր չէ։ Այս մասով փաստաբան Վահե Սեթրակյանը նշում է, որ ժամանակին զուգընթաց զարգանում են նաև առևտրի միջոցները, և ավանդական խանութներին փոխարներու են գալիս նաև օնլայն խանութները, որտեղ էլ բավական մեծ քանակությամբ ապրանք է իրացվում։ Իմ կարծիքով այս փոփոխությունները պայմանավորված են էլեկտրոնային առևտրի իրավական կարգավորման անհրաժեշտությամբ։ Նախ գնորդի վրա պարտավորություն է դրվել այդ ապրանքը վերադարձնելու հետ կապված ծախսերը ինքնուրույն հոգա, ինչպես նաև եթե գնորդի հատուկ պահանջներին համապատասխան և անհատականացված ապրանքներ են ուրեմն պատվիրվել, այդ ապրանքները վերադարձման ենթակա չեն, և դա գտնում եմ, որ ողջամիտ է, քանի որ այսօր այդ էլեկտրոնային առևտրի եղանակներով կարելի է պատվիրել բազմաթիվ ապրանքներ, և օրինակ ինչ-որ հուշանվեր կամ ինչ-որ արձանի նման որևէ բան, և տարբեր առարկաներ, որոնց վրա կարելի է նշել նաև անուններ պատվերով, այդ ապրանքները վերադարձնել իմ կարծիքով ողջամիտ չի, քանի որ այն հետագայում այլ անձանց իրացնելու հետ կապված կառաջանան խնդիրներ հենց նույն վաճառողի մոտ։ Իրավաբանը փաստում է, որ հաճախ վեճերի պատճառ է դառնում օրենքի չիմացությունը, ինչն էլ հանգեցնում է տաբուների, որոնք հաղթահարելը թե իրավաբանների, թե ցանկացած սպառողի համար ինչ-ինչ բարդություններ է առաջ բերում։ Նա նաև նշում է, որ ոլորտում մասնագիտացված իրավաբաններն էլ են քիչ, ինչը ևս մեծ բաց է սպառողների պաշտպանության համար։ Դեռ իրավագիտակցության մակարդակը պիտի բարձրացվի սպառողի հնարավորինս, այսինքն քաջատեղյակ լինելով օրենքի ինչ սահմաններում իրենք ինչ իրավունքներ ունեն և ինչպես կարող են պահանջատեր լինել իրենց իրավունքների պաշտպանության հարցում։ Եվ վաճառողը պիտի հստակ իմանա, որ կա օրենք և դա իրավունք չունի խախտելու, եթե կա պահանջ և կա օրենք, ապա իրավունք ունի դա այդ ամեն ինչը իր ղեկավարի օգնությամբ այդ հարցը դեպի օրենքի դաշտում սամբերելով այդ հարցը լուծի օրինական սահմաններում։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։